Եվ գիտեք, իր օրերում, Հռոմեական
սպառ մեծի ձերս ասեցի, որ տեսեք այսպեսի դաժան հաստատություն է լեկո տեսիլիցը։ Եվ երբ որ եկան եւ ասացին որ ուր է ձեր աղքան գործել է Երուսաղեմում ասացին որ այստեղից վատ մոտ է գալիս Հերոդեսը դժվար թե այսպես հանգիստ նստի ճանաչում էին իրեն ուրեմն խռովեցին ասում մի բան կլինի հիմա մի վատ բան կանի մեր հետ եւ դրա համար ասում է խռովեց Հերոդեսը եւ ողջ Երուսաղեմը իր հետ Շարունակենք եւ ժողովելով բոլոր քաղաքացիներին եւ ժողովրդի դեմներին հարցրեց նրանց թե որտեղ է ծնվելու Քրիստոսը։ Ուրեմն ինքը չէր համարում այն դասական իմաստով որ ասենք ինքը աթեիստ էր, ինչպես որ հիմա ենք ասում, այդպես չէ։ Բայց իր համար կրոնը կարևոր չէր իրականության մեջ, քաղաքական իրավիճակն էր կարևոր եւ ինքը նույնիսկ կրոնական բաներ մոտենում էր քաղաքական հարմարավետությունից ելնելով, ինչպես որ այսօրվա քաղաքական գործիչները են չէ՞ ուզում մոտենալ հարմարավետություն, այնքան է դա եկեղեցու գրոնի հետ, ինչքան որ ասենք իրենց քաղաքական շահերին դա ընդունելի է։ Եվ ուրեմն ինքը Հերոդեսը այս քաղաքական շահից ելնելով նաև զգալով թե չէ համատում արքանելությունների, բայց կանչեց կամանապետերին, դպիտերին, ասեց ասեք չակերված դեսի ինչ ասում որտեղ է ծնվել Քրիստոս հետաքրքիր է որ ինքը այո գիտեն որ դա լինի Քրիստոսը այսինքն ըրկի չէ ուջալը դիտի ինքը իր բերանով դա ընդունում է բայց որտեղ է ծնվել Քրիստոսը որտեղ պիտի ծնվի Քրիստոսը բայց ինքը ուզում է իմանալ այդ ամենը ոչ թե լավ մտադրություն ունենալ այլ ընդհանրապես Եվ ասում նրանք պատասխանեցին Հիասանի Բեթխելեմում, որովհետև մարգարի միջոցով այսպես է գրված. Երկու Բեթխելեմ, Ուտայի երկրի վրա փոքրակում չես Ուտայի քաղաքների մեջ։ Քեզանից մի իշխան կերպի ինձ համար, ով կհովի իմ ժողովրդին Իսրայելին։ Ուրեմն Միքայի մարգարեության 5-րդ գլխի առաջին հոդվածն է, ամենի երկուսը, Ուրեմն Հիսուսի ծննդյան մասին մարգարեություններ եղել են, այսինքն մարգարեները ասել են գրեթե ամեն ինչ։ Ես այն ասել եմ, որ Քրիստոս պիտի ծնվի Բեթլեհեմից, որ պիտի ինքը լինի, ուրեմն ոսե մարգարեները ասել, ոսեն ասել են Եգիպտոսից պիտի, Եգիպտոսից պիտի աղջիկ երկրի վերադառնայի մարդու տեսնեն, ուրեմն որ պիտի կոտորած լինի մանուկների հետ, նրա մասին Երեմիա մարգարեներ խոսել, մարգարեները ամեն ինչ ասել էին Հիսուսի վերաբերյալ, ոնց պիտի լինի, որտեղ պիտի լինի, ինչ պիտի ծնվի եւ այլն։ Եվ ուրեմն այս հատվածը քահանաները կամ հանրապետները եւ դպիտները ասեցին քահանաներին, թե որտեղ պիտի ծնվի Բեթլեհեմը, Բեթլեհեմը դա Երուսաղեմից հեռու չի, Բեթլեհեմը մի քանի ժամ տարածություն է, եւ Բեթլեհեմ նշանակում է հացի տուն։ Նաև Բեթլեհեմ միս է նշանակում, մսի տունել են ասում, և հետաքրքիր է, որ նա որ իր մարմինը պիտի տարմես ողջ աշխարհի բնության համար, իր հաղորդության, չէ, հաղորդության միջոց, կամ իր հացի պես որ պիտի տար, և իր ծնունդը պիտի հացի տնից կամ մսի տնից։ Եվ ինքը ուրեմն Բեթլեհեմում ծնվել է։ Այն ժամանակ ասում են Կահանվար կանչեց մոգերին Հերոդեսը և նրանցին ճշտեց աստղի Երևանում ժամանակը։ Ուրեմն այսպես ուզում ես ցույց տալ, թե ինքն էր բարեպաշտ պատվավորությունը։ Ձեր շուտը կտեսնեք ինքը բարեպաշտ է, որ ցույց է տալիս ինքը բարեպաշտ է, ուրեմն Հերոդեսը ցույց տվեց, որ ինքը բարեպաշտ պատվավորություն է, ինքն էլ ուզում է գա և ուրեմն այդ ամուկին երկրորդ մակետը համար ճշտեց, թե երբ եք տեսել աստղին։ Ապա նրանց Բեթլեհեմի մարգից ասում, գնացեք սկին տեղեկացեք մանկան մասին, և երբ գտնեք մանկանը, իմաստ տվեք ինձ, որպեսզի ես էլ գամ իմ երկրորդ մակետից։ Նրանք թագավորին լսելուց հետո ճանապարհը գան, և ահա այն աստղը, որ տեսել էին արևելքում, առաջնորդեց նրանց, մինչև որ եկան և կանգնեց
Այդ այսպես տեսեք ասում է մտանտուն։ Մտանտուն։ Այսինքն քարայրի մեջ չէին ընկերը, երբ որ եկան, քարայրի մեջ չէին Հովսեփ ու Մարիամը։ Ուրեմն ժամանակ էր, որ ծերծը մտից ինչ-որ մի ժամանակ էր անցել, եւ արդեն տան մեջ էին իրենք։ Այսինքն ես ուզում եմ, որ ուշադրություն դարձնեք, չթվա թե ամեն ինչ իրականությամբ հարակալակ է առանց ժամանակը։ Եթե որ ասում մտածում, երբ արջեւն ընկելով, ընկնելով Մարիամի վրա, տեսան մանկան իր մոր Մարիամի հետ, եւ արջեւն ընկելով երկրպագեցին նրա։ Արջեւն ընկելով երկրպագեցին նրա, երկրպագեցին շատ եք լսել, բայց արջեւն ընկելով երկրպագեցին սովորաբար մի տեղ էլ կա այսպես։ Հիշում եք Սատանան ինչ ասաց Հիսուսին փորձության ժամանակ։ Ասաց այս ամենը ինձ է տրված աշխարհի մեջ, միայն թե ընկերի մարդ եմ եւ երկրպագեր ինձ կտամ քեզ։ Ուրեմն երկրպագեր արջեւ ընկնելով դա վայր է Աստծո։ Եվ ուրեմն մոգերը, որոնք ուրիշ կրոնի էին, բայց իրենց համար այս օրը Աստծո պատմածն բաց է եւ իրենք Աստված ինքնեն Եվ ընկան իր արջեւ Աստծուն եւ երկրպագեցին։ Եվ բացելով իրենց գործադրումը նրան ընծանեն մատուցեցին ոսկե կնդուկ եւ զմուս։ Ուրեմն ընդհանրապես հակառակորդների, եթե այցելում են, ինչ են տանում, ծամեր են տանում, այս է վետ։ Ֆիլմերի մեջ էլ եք տեսել, չէ՞, այս ինչ մարդը այս ապարանքը բացում են հիմնական ոսկի, ոսկի են բերում տակառում։ Եվ ուրեմն մոգուն էլ ոսկին ընծայեցին, սլանով իսկ ասելով, որ ինքը թաքանում է։ Կնդրուկ մատուցեցին։ Կնդրուկը ինչ է, գիտեք, անուշաբաթում։ Մեր խոգերից մեկը կապը չի գալիս, բայց անուշաբաթում է կնդրուկը, ազնիվ խունկ է, այսպես ասեմ, անուշաբաթում է, խունկ ում է վայել, ուրեմն ոսկին իր թաքանության խորհրդանիշն է, թե թաքանում է։ Կնդրուկը, որ ինքը Աստված է, եւ զմուսը սա խունկի եւ անուշաբույրի խառնված այսպես բարձրանում է, այսպես ասեմ, բարձր դարձած, որը սովորաբար արևելքում ննջեցյալների, մեռածների վրա է իսկ, որպեսզի նեխում հավաք տեղի չունենա, նեխում հավաք տեղի չունենա, որ տաք է, շոգ է, Եվ ուրեմն սա է խորհրդանշում են կամ հիշեցնում են, որ ինքը զոհ պիտի լինի, պիտի մերժվի մերժվելի համար։ Այսինքն իր մարդկային այդ հանգամանքն է նաև ներշեշտում, որ մարդացյալ Աստված, Աստվածօրդի պիտի մերժվի մեզ համար։ Երազում են չէ, որ տեսի մոտ չվերադառնա նրա հրաման ստանալու, ուրիշ ճանապարհով գնացել իրենց հետ։ Ուրեմն դժվար չէ, ոգերը իմաստուն մարդիկ էին եւ իրենք հաստատ գիտեն, որ դեսը այդպես բարի նպատակով չէ, որ ուզում են դեր իմանալ։ Բայց նաեւ մեշտակ երևաց եւ իրենք ուրիշ ճանապարհով ուղեցին դեպացա, որպեսզի դերը չասեն։ Այս դեպքը, երբ որ հեռացան, անմիջապես մի ուրիշ բան տեղ ունեցավ։ Հերոդեսը դիմացավ, որ իր վրա ծառայացել է ուրիշ ճանապարհով Եվ Հերոդես ասում է պատահության եկավ, եւ քանի որ մոգերից ինքն էր, թե աստղը եւ է երևացել, ասում են, որ երկու տարի առաջ, ուրեմն աստղը հետ դեպքերից երկու տարի առաջ է երևացել։ Եթե ինչ է գնել, մոտանալ չկա իրան, այսպես մեր նման աստղը, եւ երկու ժամ մետր ուշտի Երուսաղեմ կամ երեք ժամ մետր։ Ուրեմն մոգերը չորնապար էին եկել, եւ երկու տարի առաջ է երևացել, բայց դարձյալ հստակ չէ, դա երկու տարի առաջ աստղը երևացել է, բայց երբ է ծնվել։ Մի շաբաթ առաջ, երկու ամիս առաջ, թե երկու տարի առաջ, ա իրենց այդպես են երևացել, եւ գիտեք ճանապարհ էին եկել։ Եվ որպեսզի ինքը չսխալվի, նա շատ դաժան դիվանային հրամանիչ է ստացել, օդորել երկու տարեկանից ածը բոլոր մանուկներին
Ayun en dostum, öyle bir
ծառից շփում։ Եթե բոլորը ողջացած բախվում են։ Եվ դրանից հետո իրենք չեն մտնում այդ ծառը կտրել այս ծառը մնում է չես։ Եվ այսպես ամբողջը թաղ է, բայց այդ օրը դեռ դերերով մամենակը դեռ այդպես բարձր պատվանդել են ծառի շուրջը եւ չեն նույնիսկ պահակ են դրել բոլորը մեկը չունեն դնում։ Լավ, ուրեմն այսպես ախում են Եգիպտոս։ Ինչպես ապրեցին Եգիպտոսը մենք չգիտենք։ Իրենք աղքատեին, չէ՞ գիտեք։ Իսրայելյան մյուս ամենատարիչների պատմությունից գիտենք, որ նույնիսկ երբ որ Հիսուսի համար պիտի զոհ անցեն, չէ՞, 40 օրական մեկ ավար, ինչ երկու ավար ծակ անցեցին, իրեն ավելի մեծ զոհ չէին կարող անցնել, որտեղ աղքատեին։ Ինչպես ապրեց։ Մենք ինչ դիս նման ասում են իրեն ընձայն բերել ուսքի։ Եվ Եգիպտոսում հրեական մեծ համայնք կար։ Եվ բավական հոսքը բարեկամներ են ունել եւ որոշ ժամանակ այնտեղ ճանապարհ է ճիշտ ամիս ամուր Եգիպտոսում կա, ասես միջև որ պահպանված է որ բանկերի տարածքները իրենք անցել եւ որտեղ են մնացել, որտեղ են մնացել եւ ինչպես է վերադարձել հետո Երուսաղեմ։ Ուրեմն այն այդ ոսկի որը ժամանակ ուծվեց այդ ծապեված ոսկի որ իրենք կարողանան իրենց հանրապատվության հացը կոկալ եւ նա միջև որ այստեղ ինչ պիտի լինի Եվ երբ որ ասում է Հերոդեսը վաճառվեց 17 համարը, ահա տիրոջ հեշտակ Եգիպտոսում երազմեց երևաց Հոսեփին եւ ասաց. «Վեր կաց, վեր ծնու մանկանուն նրանքը եւ գնա Իսրայելի երկիր, որովհետեւ հեռան նրանք, ովքեր մանկան մահն են ուսում»։ Ուրեմն մենակ Հերոդեսը չէ, երբ ուրիշ մարդը չէ կար, իր մահը ուսում է, մեռան նրան, Ուրեմն ուրիշները կային, որ հնդրում էին, որպեսզի մանկին սպանեն։ Եվ ասում են նրանք մեռան, եւ Հոսեփը հեշտակի այս տեսիքին ունեցավ, հենց վերցրեց մանկանին եւ եկավ, վերադարձավ Եգիպտոսից, ուրեմն Հիասան, բայց երբ լսեց, թե Արքեմայոսն է թաղում, որդին է, Արքեմայոսը որդին է, Եվ Հոսեփը իմաստությունը մարդկային հասկացավ, դուք ցավից եք ընկած չի լինի երբի։ Այսպես մտածեց, եւ որովհետեւ ուրեմն Արքեմայոսը որդին էր Հերոդեսի, ինքը ուրեմն մանանց չգնաց Երուսաղեմ։ Չգնաց Բեթլեհեմ։ Այլ ասում է գնաց Գալիլեա, Նազարեթի քաղաք։ Ասես շարից փոցանքից է, հա չգնաց։ Բախեցավ։ Իհարկե ինքն է ուզել, որ այդտեղ մեծանար Հիսուսը, բայց այստեղ էլ երևում է դարձյալ Հովսեփի հոգածությունը, չէ՞, հոգած իրենց փախուստը դեպի հետո վերադարձ, հետո հոգած, որպեսզի հանգարծելի մանկանը որևէ մի բան չպատահի, այստեղ երևում է հենց Հովսեփի ուղղության նպատակը, ինքը հոգածում է Եվ ասում են մնացած Նազարեթ ոչխով հավատում, որպեսզի իրականանան Մարկարի խոսքերը, թե Նազարեթի է ոչվել։ Ուստի գրած է Մարկարենի այն խոսքերը։ Ուրեմն, երբ որ խնդրում ես Սուրբ Երկու, թե որ Մարկարենի այնպեսի բան ասի, չէ՞, բայց որ ես, բայց Մատթեոս ավետարանչը ասում է, որ Մարկարենի է սա, Երկրորդ օրինակ ունենում ենք այս մանրամասնությունը, որ մարգարյական գիրք չի։ Գիտեք, աստվածաշնչային գիտելիք կա ձեզ, որ հրեաները աստվածաշնչի բաժանում են օրենքի հորայի ասում, մարգարելերի եւ պատմության։ Ուրեմն պատմական գրքերի մեջ այսօր ամեն դատավորած գրքի մեջ օրինակ դատավորած գրքի մեջ կա,
կերեցրած խոսքերները նկատի ունի Մատթեոս ավետարանիչը, եւ ինքը դրա մասին ասում է Նազարեացին։